Լեհական եւ ԲՀԿ-ն Նիկոլ Փաշյանին 3 առաջարկեցին հրատապ կարգով հրավիրել անվտանգության խորհրդի նիստ եւ քննարկել ստեղծված իրավիճակը։ Ուշ երեկոյան վարչապետի խոստնակ արձագանքեց նրանց կոչին, ասելով. «Մեկ անգամ նման ձևաչափով ԱԱԽ-ն իսկ կառավարությունում անցկացրել են. Եթե կրկին դրա անհրաժեշտությունը առաջանա, էլի կանեն»։ Անդիմադիրները հրապարակին փոխանցեցին, որ նիստի նպատակն է փոխանակել ինֆորմացիա եւ հասկանալ իշխանությունների անելիքը։ Թե ԲՀԿ-ն, թե ԼՀԿ-ն չեն ողջունում վարչապետին ուղված հրաժականների կոչերը եւ կարծում են, որ ստեղծված իրավիճակում դա այլևս ոչինչ չի փոխի։ Հիշեցնենք, որ նման կոչով առաջինը հանդես եկավ Վազգե Մանուկյանը, ապա նրան միացան նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը եւ Խոսրով Հարությունյանը, կուսակցական, մշակույթի հասարակական այլ գործիչներ։ Ինչ վերաբերվում է նախկին նախագաներին, ապա հրապարակի տեղեկություններով նրանք միասնական են մի հարցում. Ով ճաշը եփել է, նա էլ պետք է ուտի։